Պարզեստը ամեն օր արձանագրվող դեպքերի բացարձակ թվի առումով բավական կայուն վիճակում ենք, այսինքն օրական արձանագրվող դեպքերը բացառությամբ երեքվա դեպքի, երբ որ շատ քիչ հարաբերականորեն քիչ մոտ կրկնակի անգամ քիչ տեստեր էին արվել, տատանվում է մոտ արդեն 500-ից 600-ի շրջանակներում եւ այդ իմաստով իհարկե կարծում եմ, որ իրավիճակի ավելի բարդացումը կարող ենք արձանագրել, որ դեռ տեղի չի ունեցել։ Նույնիսկ այս կայուն վիճակի լավ իմաստով մեղավորը մեր կանոնները պահպանելն է։ Հետևաբար մենք պետք է շարունակենք կանոնների պահպանումը, որպեսզի ունենանք արդեն ավելի ցածր թվեր։ Նույնիսկ առողջապահական մեծ հզորությունների պայմաններում մենք գիտենք, որ վարակված անձանց ինչ որ տոկոս, եւ բարեբախտաբար դա դեռ Հայաստանում շատ փոքր տոկոս է, աշխարհում լավագույն տոկոսներից մեկը, դժբախտաբար մահանում է։ Այսինքն մենք գիտենք, որ եթե այսօր արձանագրվել է 320 դեպք, ապա դժբախտաբար նույնիսկ ամենաբարձր որակի ու պատշաճ բուժօգնության արդյունքում միևնույն է մոտարպես 1.5-1.6% այդ քաղաքացիներից մահանալու է, այսինքն օրինակ 5-6 հոգի ամեն դեպքում մահանալու այս քաղաքացիներից, եւ հենց դրանով է պայմանավորված, որ կարեւորը ոչ միայն պատշաճ բուժօգնություն մատուցելը, այլեւ այդ թվերը փոքրացնելը, որ մենք ունենանք քիչ մահացություն այս հիվանդության արդյունքում։ Մենք ամեն օր, երբ որ հայտնում ենք, թե քանի քաղաքացի ունենք հոսպիտալացման կարիք ունեցող, այդ թիվը հիմնականում վերջի մեկ շաբաթվա ընթացքում տատանվում էր 150-ից 200-ի շրջանակներում, որոնց մի մասը գտնվում էին տանը, այսինքն տանն էին սպասում հոսպիտալացման, եւ մյուս մասը գտնվում էին այլ բժշկական կենտրոններում, եւ 3 երեկոյանից մենք փաստացի տանը սպասող քաղաքացի որպես այդպեսին չունենք, այսինքն այն քաղաքացիները, որոնց մոտ հաստատվում է կորոնավիրուսային հիվանդություն եւ նրանք կարիք ունեն հոսպիտալիզացիայի իրենց առողջական վիճակով պայմանավորված, նրանք հրատապ հոսպիտալացվում են, եւ այս առումով մենք կարող ենք ասել, որ այդ խնդիրը լուծված է։ Այս պահին ունենք ծանր վիճակում 504 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում 123 քաղաքացի եւ թոքերի արեստական օդափոխության միացված 44 քաղաքացի, այսինքն գումարային 627 քաղաքացի գտնվում են ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում, ինչը շատ մտահոգիչ է